ասեմ, որ ես արժևորել եմ հենց սովորական քաղաքացիների հետ շփումը որպես ամենաթանկարժեք հատված իմ աշխատանքում։ Եվ մեր ժամանակ դարձնում յուրաքանչյուր դիվանագետի առաքելությունը ձեր երկրում շատ հարուստ։ Նախ եվ առաջ, դուք խելացի ժողովուրդ եք։ Ես այդ հրաշալի զգացում միշտ ունեցել եմ, երբ խոսել եմ մարդկանց հետ, ում IQ-ն ավելի բարձր է, քան իմը։ Ինտելեկտուալ կարողությունը, ինտելեկտուալ պոտենցիալ, ինչ շատ հաճախ չէ տեղի ունենում։ Բայց Հայաստանում հանդիպել եմ այնքան շատ ինտելեկտուալ մարդկանց, տաղանդավոր նույնիսկ մարդկանց, որևէ այլ երկրում չեմ հիշի, որ այսքան շատ նման մարդ լիներ կամ հաճախականությունը նման հանդիպումների այսքան բարձր լիներ։ Երկրորդը, դուք շատ բարի, լավ մարդիկ եք, քաղաքապարի, բարեկերտ, հյուրընկալ, հյուրասեր, և դա կարող է լինել յուրաքանչյուր զբոսաշրջիկի տպավորությունը Հայաստան այցելող, բայց ես պրոֆեսիոնալ կարծիք եմ ներկայացնում, պրոֆեսիոնալ գնահատական ձեր հյուրասիրության, ձեր հյուրընկալության, ձեր իշխանությունը շատ բաց է քննարկումների համար, ինչը անհավատալի կարևոր է յուրաքանչյուր դիվանագետի համար, բայց մեկ այլ շատ կարևոր բան յուրաքանչյուր սովորական քաղաքացու համար, գնում ես թանգարան, խանութ, որևէ այլ վայր, մարդիկ բարի կամեցող են և միաժամանակ շատ հյուրընկալ, լավ են վերաբերվում օտարերկրացիներին։ Երրորդը, դուք մշակույթ ունեցող մարդիկ եք, դուք ունեք շատ հստակ պատկանելություն, հինավուրց քաղաքակրթության, և այդ ընկալումը պայպայում եք, և ես նախանձում եմ ձեզ այդ կապակցությամբ, որովհետև վստահ եմ, որ այդ շարունակելիությունը մշակույթի ու քաղաքակրթության ձեզ դարձնում է յուրահատուկ, դուք այն պայպայել ու պահպանել եք, չնայած պատմական բազմաթիվ մարտահրավերների, բայց դուք կարողացել եք դիմակայել այդ մարտահրավերներին, ձեր ինքնությունը պահպանել եք, ինչը վստահ եմ նույնպես շատ կարևոր է։ Խնդրում հաշվի առեք, որ սրանք պարզապես կոմպլիմենտներ չեն, և Անահիտը այստեղ վկան է նրա, որ ես դա ասում եմ, երբ որ դուք ձեր տեսախցիկներն ու միկրոֆոնները անջատում եք, և կարծում եմ դուք դրանք կարող եք հպարտանալ, մի փոխվեք, մնացեք այնպիսին, ինչպիսին կաք, ինչպես կաք։